Մայիսի 9-ը յուրաքանչյուր հայի համար լոկ ամսաթիվ չէ, այն լուսավոր ապագայի կերտման խորհրդանիշ է, փառահեղ հաղթանակների օր։ Այս օրը եռատոն է մեզ համար, հայ ժողովուրդը մեծ խանդավառությամբ է նշում 1992-ին Շուշիի ազատագրման, որով էլ պայմանավորված Ղարաբաղյան պատերազմում բեկումնային փուլ մտնելու, Արցախի պաշտպանության բանակի ստեղծման տարեդարձերը և 1945-ին հայրենական մեծ պատերազմում ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի տոնը։ Փոքրիկ անդրադարձ կատարենք հայ ժողովրդի համար նշանակալի և հիշարժան դեպքերին։ Արցախ աշխարհի բազմադարյա պատմության առավել ծանր ու դրամատիկ իրադարձություններով լի տարիները 1918-1920 թվականներն էին։ Հենց այդ տարիներին էր, որ Լեռնային Ղարաբաղը դարձավ վիճելի տարածք։ 1918 թվականի մայիսի վերջերին Անդրկովկասի 3 հանրապետությունների հռչակումից հետո Ադրբեջանի նորաթուխ մուսավաթական կառավարությունը հավակնում էր բռնազավթել պատմական Հայաստանի մի շարք տարածքներ, այդ թվում Լեռնային Ղարաբաղը։ Ադրբեջանի կառավարության 1919 թվականի հունվարի 15-ի որոշումով Արևելյան Հայաստանի Շուշու, Զանգեզուրի, Ջաբրայիլի և Ջիվանշիրի գավառների գեներալ նահանգապետ հռչակված Խոսրով Բեկ Սուլթանովը դիվանագիտական ճնշումներով, սպառնալիքներով, զինված ուժ գործադրելով ցանկանում էր արցախահայությունից կորզել Ադրբեջանին հպատակվելու համաձայնություն։ Արցախցիների պատասխանն անփոփոխ էր ու հստակ. ոչ Ադրբեջանի իշխանությանը, միաժամանակ կողմ, խաղաղ ու բարեկամական հարաբերություն պահպանելուն հարևան թուրք ժողովրդի հետ։ Շարունակելով իրենց պանթուրքիստական ծրագրերը և ոգևորված անգլիական դիվանագիտության խորամանկությունից, որի պահանջով զորավար Անդրանիկը հեռացել էր Ղարաբաղից, թուրքերը 1919 թվականի հունիսի սկզբին բոլոր դիրքերից հարձակվում են Շուշիի անպաշտպան բնակչության վրա։ Սկսվում է Շուշիի, ապա և ամբողջ Ղարաբաղի ցեղասպանությունը։ Հայ ազգի նկատմամբ իրականացված ոճրագործության հետևանքով Արցախի հայերի քաղաքական, տնտեսական, մշակութային կենտրոնը հայաթափվում և ոչնչացվում է, ավելի քան 20,000 հայ է սպանվում։ Հովհաննես Թումանյանը նորից ոտքի է կանգնում։ 1919 թվականի հունիսի 22-ին Թիֆլիսի հայոց վանքի մայր եկեղեցու բակում կազմակերպում է բողոքի համահայկական ցույց, որին մասնակցում են բոլոր հասարակական, մշակութային կազմակերպությունները և ամբողջ հայ Թիֆլիսը։ Միտինգի նախագահ Հովհաննես Թումանյանը կարդում է մի բանաձև, որ ընդունվում է միաձայն։ Ի նկատի ունենալով, որ համաշխարհային պատերազմի ընթացքում այն ժամանակ, երբ հայ ժողովրդին վիճակվեց մեն-մենակ պաշտպանել Երզնկայից մինչև Խրամ գետը ձգվող հսկայական ֆրոնտը, Ղարաբաղը իր 300,000 հայությամբ, որ կազմում է ամբողջ ազգաբնակչության մոտ 80%-ը, հերոսական կռիվ մղեց տաճկական զորքի դեմ։ Ղարաբաղի այդ հերոսամարտը անվիճելի է դարձնում նրա պատմական և օրգանական կապը մայր երկրի հետ, մի կապ, որ ամբողջ Ղարաբաղի հայությունը իր 5 համագումարներում հայտարարել է իբրև ազգաբնակչության ինքնորոշման սրբազան մի կամք, ի նկատի ունենալով, որ Ադրբեջանի ոտնձգությունները անվիճելի հայտարարելու Ղարաբաղը բխում են նրա նվաճողական քաղաքականությունից, որ ներշնչում է Ադրբեջանին, Հայաստանի և Անտանտի թշնամի Տաճկաստանը, որ հայ անզեն գյուղացիների, կանանց և երեխաների մորթոտվելը տաճկական ագենտի և Ադրբեջանի կառավարության ստորությամբ տաճիկների հայաջինջ ոճրագործ քաղաքականության շարունակությունն է, որ հայության հետ պիտի միասին վրդովի և դաշնակից պետությունների խիղճը,
Միտինգն իր ցասումն ու զայրույթն է հայտնում Ղարաբաղի անզեն կանանց ու երեխաների նկատմամբ տեղի ունեցած վանդալիզմի հեղինակներին։ Իր ողջույնն է հղում Ղարաբաղի հերոս հայությանը այն կռվի համար, որ նա վարում է հանուն մայր երկրի կյանքով ապրելու սրբազան իրավունքի։ Անմիջապես ձերբակալել եւ դատի հանձնել տեղի ունեցած կոտորածի հեղինակներին։ Անպայման հեռացնել ամբողջ հայկական Ղարաբաղից Ադրբեջանի իշխանությունը, որին չի ճանաչում եւ չպիտի ճանաչի հայկական Ղարաբաղը։ Թույլ տալ հայկական Ղարաբաղին համաձայն ազգաբնակչության անդրդվելի կամքի կցվելու Հայաստանի, եւ եթե այդ կցումը որևէ պատճառով անհնար գտնվի այժմ, հայկական Ղարաբաղում կազմակերպել դաշնակից պետությունների վարչություն մինչև Փարիզի կոնֆերանսի վերջնական վճիռը։ Հովհաննես Թումանյան, հատված ելույթից։ Աշխատավոր թերթ, համար 124, 1919 թիվ, հունիսի 22։ Ցավոք, պատմությունը կրկնվելու հատկություն ունի։ 1988 թվականի փետրվարից, Արցախյան շարժման առաջին իսկ օրերից, Ադրբեջանում սկսվել է սանձարձակ հակահայկական պատերազմ։ Հայերին բնաջնջել, հողնարյամբ նվաճել եւ այլ մոլեռանդ կոչերով հագեցած ադրբեջանական պետական քարոզչությունը գրգռել է ամբոխին, ինչի հետևանքով Ադրբեջանում սկսվել են հայերի նկատմամբ բացահայտ բռնարարքներ ու ջարդեր։ Սկսվել են Սումգայիթի, Գանձակի, Բաքվի հայ բնակչության ջարդերն ու տեղահանությունները, որոնք պատերազմական գործողությունների յուրօրինակ դրսևորում էին ուղղված Արցախի ու արցախցիների դեմ։ Ղարաբաղյան հակամարտությունը վերաճեց լայնամասշտաբ ռազմական գործողությունների։ Լավ զինված ադրբեջանական բանակը սկսեց լայնածավալ պատերազմական գործողությունները հայ-ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական բանակի նշանառված հարվածներին զոհ են գնացել հազարավոր հայ խաղաղ բնակիչներ։ Հայկական կողմը կորցրեց Արծվաշենը, Մարտակերտի, Մարտունիի, Շահումյանի շրջանների մի մասը։ Պատերազմի հորձանուտում հայերը միացյալ ուժերով ստեղծեցին հայոց ազգային բանակ, որը կազմում էր մոտ 20-25 հազար զինվոր։ Արցախյան գոյամարտում հայ ազգը ցույց տվեց իր միասնականության ուժը, կարողացավ կասեցնել հակառակորդի ագրեսիան եւ ազատագրել հայկական տարածքների մի մասը։ Սակայն Արցախը լիովին ազատագրված համարելու համար պահանջվում էր թշնամուն դուրս շպրտել մեծությամբ երկրորդ քաղաքից, Ղարաբաղի պատմական եւ մշակութային կենտրոնից, Շուշիից։ Հենց Շուշիի ազատագրումն էլ բեկումնային դարձավ պատերազմի ընթացքի համար եւ նախանշեց հետագա հաղթանակների ուղին։ Օրինակ, եթե հարկ եղավ ասեն հավաքեք ամենավերջի մարդուն պատերազմից գալու, ես չեմ արգել իմ տղեր 15 տարեկան է, չեմ արգել որ գա ռազմի դաշտ։ Ու միշտ ասել եմ տղուս, ասել եմ եթե ես մեռնեմ, խոսք որ իմ գործը դու շարունակելու ես։ Ուղիղ 28 տարի առաջ, մայիսի 9-ի առավոտյան, հայկական ջոկատները հաջողությամբ ավարտեցին Հարսանիք լեռներում օպերացիան, որի արդյունքում ազատագրվեց հրաշագեղ Շուշին։ Հարսանիք լեռներում օպերացիայի արտասովոր անվանումը հետաքրքիր պատմություն ունի։ Այդ ժամանակ պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանը անիրագործելի էր համարում կոմանդոսի, Արկադի Տեր-Թադևոսյանի և Սամվել Բաբայանի ներկայացրած Շուշիի ազատագրման մարտական պլանը։ Կարծում էր,
որ նման օպերացիա իրականացնելը դեռ վաղ է ու պետք է դրան լավ պատրաստվել։ Նրանք որոշել էին Շուշին գրավելուց հետո լեռներում Վազգեն Սարգսյանի հարսանիքը կազմակերպել։ Այդպես էլ օպերացիան ստացել էր հարսանիք լեռներում պայմանական անվանումը։ Ազատագրական գործողություններն իրականացվել են 4 ուղղությամբ միաժամանակյա հարձակումներով։ Մայիսի 8-ի գիշերը ժամը 2:30-ին Քիրսի ռազմական դիրքերը գրավելուց և Լաչին Շուշի ճանապարհը հսկողության տակ վերցնելուց հետո հայկական զորքը գրոհով մտնում է Շուշի և մայիսյան հերթական լուսաբացին Բերդաքաղաքի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցու ավերված գմբեթին արդեն ծածանվում էր հայոց հաղթական եռագույնը։ Այն նորանկախ Հայաստանի պատմության ամենափառավոր էջերից է։ Հայկական ուժերի վճռական գործողություններին հակառակորդը չկարողանալով դիմադրել և վախենալով ավելի ծանր կորուստներ կրելու մտքից զինադադար է խնդրում, որը կնքվում է 1994 թվականի մայիսի 12-ին։ Արդյունքում հայերը Արցախյան պատերազմում ունենում են 5000 զոհ, չհաշված հազարավոր զոհեր խաղաղ բնակչության շրջանում, իսկ ադրբեջանցիները 40,000 զոհ։ Հերոս հայրերի հերոս ժառանգները մեկ անգամ ևս արժանի հակահարված տալով նույն ճակատագրին են արժանացնում ադրբեջանցիներին, երբ 25-ամյա զինադադարից հետո 2016 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Ադրբեջանը կրկին ռազմական ագրեսիա սկսեց Արցախի հետ շփման գծի ողջ երկայնքով, կիրառելով իր զինանոցում եղած ռազմական տեխնիկայի գրեթե բոլոր հնարավոր տեսակները։ 4 օր շարունակ վարել են ագրեսիվ ռազմական գործողություններ, չխորշելով նաև Մարտակերտի խաղաղ բնակիչների հրետակոծումից։ Ապրիլյան քառօրյա պատերազմում հայկական կողմն ունեցավ մոտ 100 զոհ։ 18-ից 20 տարեկան պատանիները անձնազոհ նվիրումով, արյան գնով պաշտպանեցին հայրենի հողը, բարձր պահելով հայ զինվորի պատիվը։ Մայիսի 9-ին նշվում է նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի ստեղծման տարեդարձը։ Պաշտպանության բանակը կազմավորվել է Ադրբեջանի կողմից պարտադրված պատերազմի ծանր պայմաններում, կամավորական ստորաբաժանումների հիմքի վրա և անցել է զարգացման մի քանի փուլ։ Սկզբնական փուլում նախքան Պաշտպանության բանակ կանոնավոր համակարգի ձևավորումը, անջատ ինքնապաշտպանական ռազմական միավորումների, կամավորական ստորաբաժանումների գործողությունները համակարգել են Ընդհատակյա ինքնապաշտպանության կոմիտեն, շտաբը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության խորհուրդը։ 1991 թվականի փետրվարից մինչև 1992 թվականի սկիզբը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում կազմավորվել են 10-ից ավելի կամավորական վաշտեր ու ջոկատներ, 1000-ից ավելի կամավորականներով, ինչը կանոնավոր բանակի ստեղծման լուրջ նախադրյալ էր։ 1992 թվականի փետրվարի 29-ին կամավորական ստորաբաժանումներին շնորհվել է ինքնապաշտպանական ուժերի պետական կարգավիճակ, իսկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գլխավոր խորհրդի նախագահության 1992 թվականի մարտի 4-ի որոշմամբ գնդապետ Արկադի Տեր-Թադևոսյանը նշանակվել է Արցախի ինքնապաշտպանական ուժերի հրամանատար։ 1992 թվականի մարտի 26-ին, մինչև Պաշտպանության նախարարության ստեղծումը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախարարների խորհրդին առընթեր
Ստեղծվել է ռազմական ոլորտի ժամանակավոր կառավարման մարմին, ինքնապաշտպանության կոմիտե։ Ինքնապաշտպանական ուժերի առաջին խոշոր մարտական հաջողությունը Շուշիի ազատագրումն էր մայիսի 9-ին։ Այդ օրն ավելի ուշ պաշտոնապես հայտարարվեց նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի ստեղծման օր։ Հայրենական մեծ պատերազմում նացիստական Գերմանիայի դեմ Կարմիր բանակի և խորհրդային ժողովրդի տարած հաղթանակի պաշտոնական օրը նշվում է դարձյալ մայիսի 9-ին։ Հայրենական պատերազմի տարբեր ռազմաճակատներում կռվել ու հաղթանակի կերտման մեջ իրենց անուրանալի ավանդն են ունեցել 600 000 հայորդիներ։ Հայ ազգը տվել է 4 մարշալ՝ Հովհաննես Բաղրամյան, Համազասպ Բաբաջանյան, Արմենակ Խամփերյանց, Սերգեյ Աղանով և մեկ ծովակալ՝ Հովհաննես Իսակով։ 70 000 հայ մարտիկներ պարգևատրվել են մարտական շքանշաններով ու մեդալներով։ 27 շարքային զինվոր դարձել է փառքի շքանշանակիր։ 104 մարդ արժանացել է Խորհրդային Միության հերոսի կոչման։ Նելսոն Ստեփանյանն արժանացել է Խորհրդային Միության կրկնակի հերոսի կոչման։ Այդ 600 000 զինվորների մեջ էր նաև Հովհաննես Թումանյանի թոռը՝ Վիգենը։ Մուշեղ Թումանյանը և Լեհուհի Մարիա Սոկալսկայան 3 զավակ ունեցան՝ Անահիտը, Նադեժդան և Վիգենը։ Ժիր և հետաքրքրասեր Վիգենը սիրված էր ողջ բազմանդամ ընտանիքի կողմից։ Երբեմն ներս էր մտնում աշխատասենյակ, որտեղ պառկած էր ծանր հիվանդ պապիկը, բարձրանում էր սեղանի մոտի բարձր բազկաթոռին և ուսումնասիրում գրասեղանին դրված բազմազան իրերը։ Այնտեղ էր նաև նրա սիրելի բրոնզե շնիկը։ Սիրում էր նաև ոսկե գրիչը, երկրպագուների նվերը բանաստեղծին։ Պապիկը նայելով թոռանը երբեմն մոռանում էր իրեն տանջող ցավի մասին և ասում էր. «Սա մեծ մարդ պետք է դառնա»։ Թոռնիկը ջերմացնում էր բանաստեղծի հոգնաբեկ հոգին, ապաքինման հույսն էր շնչում։ Այդ երեխայի հետ էին կապված ողջ ընտանիքի բազում լուսավոր հույսերն ու բաղձանքները։ Մարիա Սոկալսկայա, հուշեր։ Վիգենը հաճույքով էր սովորում դպրոցում, երազում էր սովորել Մոսկվայի երկրաբանական ինստիտուտում, բայց Մուշեղ Թումանյանն ու իր երկու եղբայրները՝ Համլիկն ու Արեգը, ստալինյան ռեժիմի թույնով ու արյունով լցված հաշվեհարդարի, ժողովրդի թշնամի խարանը կրող անմեղ զոհերից էին, և ժողովրդի թշնամու որդու առջև փակ էին այդ հաստատության դռները, չնայած փայլուն հանձնած քննություններին։ Ու թեև տարիքը համապատասխանում էր զորակոչին, բռնադատվածների որդիներին նաև ծառայության չէին վերցնում։ Ճնշվելով հասարակության խետ հայացքներից, նա գնաց զինկոմիսարիատ և պահանջեց, որ իրեն էլ զինվորագրեն։ Դաժան ռեժիմի հետևանքով ընտանիքին բաժին հասած զրկանքներն ու դժվարությունները չչարացրին տղայի մաքուր հոգին։ Նա լի էր հավատով ու եռանդով, մեկնեց կամավոր ծառայության։ Անսահման հուզիչ նամակներ ծառայությունից և ռազմաճակատից, որոնք խորապես բացահայտում են այդ ազնիվ, անկեղծ ու հայրենասեր երիտասարդի կերպարը։ Հասանք Վորոնեժի մարզի Օստրոգոժսկը։ Ապրում ենք ծայրամասում, հետաքրքիր հագեցած կյանքով։ Քաղաքացիական միջավայրում ապրելուց հետո, որտեղ հաճախ են հանդիպում ստոր, նողկալի մարդիկ, այստեղ, բանակում, քեզ զգում ես ինչպես դրախտում։ Մեզ շատ լավ են կերակրում։ Այսօր մենք զինվորական երթում տվեցինք։ Հիմա մենք 100% զինվորներ ենք։ Ուզում եմ հարցնել քեզ, մայրիկ, արդյոք գոհ ես ինձնից։ Ուղարկիր ինձ ձեր մռութիկները, լուսանկարները։ Ուզում եմ նայել և համբուրել։ Ես հարմարվել եմ զինվորական ծառայությանը,
ավելի լավ կյանքի դպրոց անցնել չեմ էլ ենթադրել։ Հատվածներ մորը Մարիա Սոկալսկայային գրած նամակներից։ Եվ ահա պատերազմ։ Պատերազմի մասին լուրը Վիգենին հասավ մարզադաշտում, լուսանկարչական սարքը ձեռքին։ Նա լուսանկարչական ապարատ ուներ, նկարում էր իր զինվոր ընկերներին։ Ես հանգիստ եմ, անշուշտ թշնամին կկործանվի ու կջախջախվի։ Դու, մայրիկ, մի տխրիր։ Ուղարկում եմ ապարատը և նեգատիվները։ 22 հունիսի 1941 թվական Օստրոգոժսկ։ Բարև քեզ սիրելի տատիկ, վաղուց է չեմ գրել նամակ, ամսի 22-ից մինչև օգոստոսի 2-ը պատերազմի դաշտում էի, հիմի մեր լեգիոնը հանգստանում է, ռուսերեն գրել էի բաց նամակ, որ չենք կռվել, բայց կռվել ենք, մեր պոլկը վերցրել է մոտավորապես 200 գերմանացի պլեն, այդ սալդատները շատ առողջ մարդիկ են, բայց կռվել իսկի չեն ուզում, շատ հոգնած են, գժերի նման փախչում են։ Շատ անգամ վերցրել ենք իրենց տանկերը, բենզին չունեն, կանգնած են։ Էտենց որ մեր բանը շատ լավ է, գերմանացոնցը վատ։ Հիմի մենք հանգստանում ենք։ Դե ցտեսություն, համբուրում եմ, Վիգեն։ Տատին Օլգա Թումանյանին գրած նամակը։ Համբուրում եմ սիրելի մայրիկիս շրթունքներն ու կճատ քթիկը։ Ես ալբոմից վերցրել եմ ձեր մռութիկների նկարները, միշտ ինձ հետ կլինեն։ Սիրեք և հարգեք միմյանց, սիրեք մայրիկին, օգնեք նրան, նա շատ է տառապել։ Քույրերին գրած նամակից։ Վերջին նամակը Վիգենը գրել է 1941 թվականի հոկտեմբերի 2-ին Մոսկվայի մարզի Զվենիգորոդի շրջանի Կուբինկա կայարանից։ Արդեն 3 օր է գտնվում եմ Մոսկվայից 60 կիլոմետր հեռավորության վրա։ Թե երբ կմեկնենք չգիտեմ։ Նախանցյալ օրը մենք կրակում էինք, լավ կրակեցինք։ Ափսոս սիրելի մայրիկ, որ չեմ կարող քեզնից նամակներ ստանալ, բայց ոչինչ, ինձ մոտ են նամակներդ և լուսանկարներդ, ցտեսություն, սիրելի մայրիկ։ Վերջին լուսանկարում սովետական բանակի սերժանտ որդուս դեմքին ես նկատեցի մահվան կնիքը, Մարիա Սոկալսկայա, հուշեր։ Իսկ 1942 թվականի նախօրեին ընտանիքը ծանոթագիր է ստանում, որտեղ հայտնում էին, որ Վիգենը անհետ կորել է գերմանաֆաշիստական զավթիչների դեմ մղվող մարտերում Մոսկվայի մատույցներում։ Թումանյանի ընտանիքը այդպես էլ ստույգ տեղեկություններ չստացավ, թե որտեղ է զոհվել, ինչ հանգամանքներում և որտեղ է թաղված Վիգեն Թումանյանը, Թումանյան տոհմի բեկված շառավիղը։ Հաղթանակները ծնում են հերոսներ, և հաղթանակները ծնվում են հերոսների շնորհիվ, ցավոք երբեմն նաև նրանց արյան գնով։ Ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել։ Շնորհավոր հայ հերոսական ժողովրդի փառապանծ եռատոնը։